Եթե գուշակում եք ինչ կա տուփի մեջ, մեր գլխավոր հովանավոր Էֆնետ Տելեկոմ ընկերության կողմից նվերներ եք ստանում։ 3 սենյականոց կվարտիրայի բանալի։ Չէ։ Վարկ։ Պարնոցային գիրք։ Թանկարժեք նվեր է։ Կարծում եմ ինչ-որ ինտերնետ փաթեթներ։ Տուփի մեջինը ասում է, որ ես կապ ունեմ ինչպես տնտեսության հետ, այնպես էլ գրականության հետ։ Հողատարածքը, հայրենիքը։ Լար։ Նվեր քարտ։ Խորհրդավոր էր բացատրությունը մեկը սա։ Գուցե բարձրախոս։ Դատարկ է տուփը։ Powerbank։ Թղթադրամն է։ Ճիշտ է, ապրեք, գուշակեցիք։ Փողը, հա։ Նայեք, 2000 դրամը։ Այդ իմ մտքովս չանցավ։ Քանի որ դուք ճիշտ գուշակեցիք, թե ինչ էր թաքնված տուփի մեջ, ձեզ Էֆնետ Տելեկոմ ընկերությունը նվերներ է պատրաստել։ Կարող եմ բացել։ Բացեք։ Մերսի շատ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Կարևոր են դրական էներգիա, որ մարդ ստանում է, էլի սենց հիմա բան։ Ուրախացաք։ Ուրախ, ոնց մեր դրական էներգիա պետք է մարդու մեջ, դրական էներգիայով ապրի։